Ողջույն ձեզ սիրելի բարեկամներ, շարունակում ենք ճշմարիտ ճանապարհ հաղորդաշարը Արցախի հանրային հեռուստատեսությամբ։ Այսօր խոսելու ենք այն մասին, թե ինչ բարերով փոխարինել դժբախտաբար, բարեբախտաբար, բախտ, ճակատագիր բարերը։ Քանի որ նախորդ հաղորդումներից մեկի ժամանակ խոսեցինք այն մասին, որ քրիստոնեության հավատքի մեջ բախտ չկա եւ չի կարող լինել, քանի որ Տերև անգամ չի շարժվում առանց Աստծո, ճնճղուկ անգամ չի ինքնում երկնքից առանց Աստծո, եւ մենք ավելի ենք, քան ճնճղուկներ, ասած մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Ձեզանից ոմանք հարցրեցին, եթե այդպես չէ, ապա ինչ բարեր օգտագործել բարեբախտաբար, դժբախտաբար կամ ճակատագրական կամ նման բարերի փոխարեն։ Այսօր խոսելու ենք այդ մասին։ Բայց նախքան այդ մասին խոսելը, ես ձեզ ուզում եմ շատ մի կարևոր բանի մասին խոսել։ Այս հաղորդումը կոչվում է ճշմարիտ ճանապարհ։ Ճշմարիտ ճանապարհը այս կյանքում ապաշխարության ճանապարհն է։ Տեր Հիսուս Քրիստոսից առաջ, երբ որ Հովհաննես Մկրտիչը եկավ, նա քարոզում էր երկնքի արքայություն եւ ասում. «Ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի արքայությունը մոտեցել է»։ Նրանից հետո նույն ժամանակ Տեր Հիսուս Քրիստոսը եկավ եւ առաջի եւ միակ գլխավոր բանը, որ քարոզում էր, դա ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի արքայությունը մոտեցել է։ Երկնքի արքայությունը մոտեցել է, որովհետեւ երկրի արքայությունը ամեն օր վերջանում է եւ մի օր պիտի սպառվի։ Նույնիսկ եթե առանց հավատքի ու ֆիզիկայի օրենքներով նայենք, որովհետեւ այն նավթը, գազը եւ ածուխը եւ մնացած բաները, որ մենք հանում ենք այս երկրից եւ շահագործում, չեն կարողանալու ետ վերադարձնել երկրի մեջ։ Երկրի արքայությունը ամեն օր վերջանում է։ Երկրի արքայությունը ամեն օր վերջանում է, որովհետև երբ որ մեզանից ամեն մեկը բաժանվում է այս մարմնից եւ հեռանում այս կյանքից, երկրի արքայությունը նույնպես վերջանում է, քանի որ մենք այլևս երկիր չեն գալու մինչեւ հարության ժամանակը։ Ուրեմն, քանի որ երկնքի արքայությունը մոտեցել է, մենք էլ շարժվում ենք հավատքով, Քրիստոսի նկատմամբ հավատքով դեպի երկնքի արքայություն, մենք պետք է պատրաստվենք այդ արքայությանը։ Չէ՞ որ ձեզանից ամեն մեկը, այդ թվում եւ ես, երբ որ մենք ճամփորդության ենք պատրաստվում, երբ որ մենք գնում ենք ինչ-որ մի տեղ, մենք այդ ճամփորդությանը պատրաստվում ենք ամենամարնակրկիտ կերպով, չէ՞։ Օրինակի համար ասենք, թե Հայաստանից գնում ես մի այլ երկիր, մի եվրոպական երկիր, դու պիտի ճամփորդությանը պատրաստես, դու պիտի իմանաս այնտեղ որտեղ ես ապրելու, ինչպես, ինչ է քույտ լինելու, դու պիտի այդ երկրի տարադրամը գնես, որ երբ որ օդանավականում իջնես կամ սահմանը անցնես, այդ երկրի տարադրամ ունենաս։ Հետևաբար մենք էլ տրամաբանական է եւ պատվիրան մեր Տեր Հիսուս Քրիստոսից, որ պետք է պատրաստենք երկնքի արքայությանը։ Մենք երկնքի արքայությանը պատրաստվում ենք չարից հրաժարվելով եւ Աստծուն դառնալով։ Եվ այն նյութը, որի մասին այսօր պետք է խոսենք, այդ ամբողջ ճանապարհի մեկ հանգրվանի մասին է։ Հրաժարվել մեր կյանքում, մեր խոսքում, մեր մտքերում տեղ գտած չար բաներից եւ ընդունել բարին, այն ինչ որ Աստվածային է, մտածել Աստծո պես, որպեսզի մենք ինքս դառնանք Քրիստոսի նման, քանի որ Տեր Հիսուսը մեզ կոչում է նմանվել իրեն, հետևել իրեն բարի եւ լուսավոր կյանք ապրելով։ Ուրեմն նախքան սկսել է ես ուզում եմ մի կարճնամակ կարդալ։ Անցյալ հաղորդումներից մեկի ժամանակ, երբ որ ես խոսեցի, որ բախտ չկա եւ քրիստոնեությունը բախտ չի ընդունում, եթե չեք դիտել, խնդրում եմ նայեք այդ հաղորդումը, ձեզանից ոմանք եւ ընկերներից մեկը նամակ գրեցին ինձ, բա եթե բախտ չկա, ապա մենք ինչ բարեր օգտագործենք բարեբախտաբար, դժբախտաբար եւ ճակատագրական այսպիսի բարերի փոխարեն, որոնք որ արդեն ամբողջովին հաստատվել են մեր առօրյա կյանքի մեջ։ Նախ ես կարդամ այդ նամակը, հետո խոսենք այս բաների մասին, եւ ես ձեզ այսօրվա հաղորդման ժամանակ կպատմեմ, թե ինչ բարերով մենք կարող ենք փոխարինել այն սխալ բարերը, որոնք որ արդեն ընդգրկվել են մեր լեքսիկոնի առօրյա խոսակցության մեջ։ Մեր ընկերներից մեկը գրում է. Բարև Արմեն ջան, մի հետաքրքիր բանի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել։ Ես վաղուց չեմ օգտագործում բախտը բերել արտահայտությունը, այլ օրինակ ասում եմ, հաջողվեց, չհաջողվեց, դե հաջողությունն Աստծուց է, բայց դժբախտություն բառն օգտագործում եմ, որովհետև համարժեք փոխարինող բառ չունի, օգտագործում եմ մտածելով, որ այն երկու իմաստ ունի ու երկրորդ իմաստով կարելի է օգտագործել։ Ու ահա ինչ հանգամանքի վրա եմ ցանկանում հրավիրել ձեր ուշադրությունը։ Ռուսերեն թարգմանությունների «Նրա բախտը բերեց», ռուսներն ասում են «Ему повезло», «Ему удалось». «Դժբախտություն», ռուսներն ասում են «Ни удача», «Ни счастье», այսինքն բխում է երջանկություն չունենալու բախտից, բառից, այլ ոչ թե բախտ բառից։ Այսինքն մեզ մոտ գրական բառերն են այդպես կազմված դարերի խորքից,
հարցնում է այս ընթերցողը եւ ասում. Երջանիկ, հականիշը դժբախտ, իսկ ռուսերենում ոնց որ թե ասեն չերջանիկ, հա, հայերեն մենք ունենք ապերջանիկ բառը։ Մի խոսքով, իրենց մոտ բախտը բառը կամ երջանկություն կամ հաջողություն է ասվում, այսինքն կամ երջանկություն կամ հաջողություն է ասվում։ Նույն ձևով ճակատագրական բառը, սուծբա։ Ճակատագիր բառին դեմ եմ, քանի որ ճակատագիր հավատում եմ, որ չկա։ Բայց ճակատագրական բառին ոչ, օրինակ, ճակատագրական սխալ։ Այս մասով գոնե իրենց մոտ բառացի չի բացվում ճակատին գրված։ Մի բառ էլ այս թեմայի մեջ։ Մեր լեզվով երկրպագու, երկրպագել, երկիչի, սպորտմենի ռուսերեն ասում են բալիշչի։ Մենք ինչպես կարող ենք ասել, հարցնում է այս մարդը։ Եկեք նայենք, թե ինչպես մենք կարող ենք փոխարինել այս բառերը, որպիսի մեր մտածելակերպից այս բառերը դուրս գան, որովհետև հավատացեք, սիրելի բարեկամներ, ոչ մի բան պատահական չի կատարվում այս աշխարհում։ Բախտ չկա, այնպես չի, որ Աստված ամեն մեկի ճակատին ինչ-որ մի բան է գրվել եւ դա պիտի կատարվի։ Եթե այդպես գրած լինել, Աստված այն ինչպես մեզ պատվիրաններ կտար, ճիշտ չէ՞, դրամաբանական չէ՞։ Ուրեմն, եթե Աստված մեզ պատվիրան է տալիս, հիշեք, որ մեզ Աստված տվել է Աստվածաննման ազատ կամք, եւ մեզ չի պարտադրում առանց իր կամքի, առանց մեր կամքի շփվել եւ հաղորդակցվել իր հետ։ Հարգում է մեր ազատությունը, բայց ամեն մեկիս հաշվետվություն է պահանջելու, թե ինչպես մենք օգտագործեցինք այդ ազատությունը։ Ուրեմն, եթե մենք էլ հավատում ենք, որ բախտ չկա, մենք պետք է հրաժարվենք այն բոլոր չար բաներից, այն բոլոր չար բարերից, որ կան մեր կյանքում, որոնք կարող են վիրավորել եւ վնասել մեր հարաբերությունը Աստուծո հետ։ Պետրոս Առաքյալը մեջ բերելով 33, եթե 34-րդ Սաղմոսը, իր առաջին նամակի 3-րդ գլխում 10-րդ համարում նա ասում է. «Նա ով սիրում է կյանքը եւ ուզում է լավորեր տեսնել, թող հրաժարվի վատ բարերից, չար բարեր ասելուց եւ թող նրա շրթերը հրաժարվեն նենգություն խոսելուց»։ Ուրեմն մենք պետք է զգուշ լինենք, թե ինչ բարեր ենք օգտագործում։ Ուրեմն ինչպես կարող է փոխարինել բարեբախտաբար, դժբախտաբար, բախտ եւ ճակատագիր կամ երկրպագություն, երկրպագել բարը, երբ որ մենք ամենայն սխալությամբ ու մեղքով ասում ենք երկիշների կամ այսպես ասած ճակերտների մեջ եմ ասում կինոաստղերի վերաբերյալ։ Մենք չէ՞ որ նրանց չեն կարող երկրպագել, հա, նրանք չի կարելի այդպեսի բան երկրպագությունը միայն Աստծուն պետք է արվի, դա պատվիրան է, չէ՞։ Ուրեմն տեսեք, դժբախտաբար բարի փոխարեն դու կարող ես օգտագործել ցավոք սրտի կամ ցավալիորեն։ Օրինակի համար պետք է ասել, դժբախտաբար այս ինչ բանը պատահեց այս մարդու հետ, եթե տխուր բան է, ասել ցավոք սրտի այս բանը պատահեց այս մարդու հետ, կամ ցավալիորեն այս բանը պատահեց այս մարդու հետ, կամ ցավալիորեն այս բանը պատահեց ինձ հետ։ Դժբախտ բարի փոխարեն դու կարող ես օգտագործել ապերջանիկ, որովհետև մեզ այնцоւ գիտի, որ ասում են այս մարդը դժբախտ էր այս բանի մեջ, ով ասեց, որ Աստված մեկին բախտ է տրվել եւ ոչ մեկին չի տրվել։ Հիշեք, մեր կյանքում ոչ մի բան պատահական չի կատարվում։ Առավել եւս, եթե դուք սիրում եք Քրիստոսին, եթե դուք հետևում եք Քրիստոսին եւ հնազանդում իր պատվիրաններին, Պողոս Առաքյալը Սևով Սպիտակի վրա գրում է Ռոմեացիներին ուղված նամակի 8-րդ գլխի 28-րդ համարում։ Այսա շատ հեշտ է, հիշեք, 8:28 Ռոմեացիներ։ Ասում է, այն ամենը, ինչ որ կատարվում է մեր կյանքում, դա մեր բարիքի համար է, եթե մենք սիրում ենք Քրիստոսին։ Եթե Աստված թույլատրում է, որ մենք մի քիչ նեղություն քաշենք, մի քիչ տխրություն քաշենք, մի քիչ տառապանք քաշենք, դրանք ձևավորում են մեր համբերությունը, դաստիրակում են մեզ, մեզ ավելի լավ մարդ են դարձնում, եթե մենք դա ընդունում ենք, եւ ինչ գիտես, միգուցե դա մեր նախորդինում գործած եւ դրանց համար հատուցում չպահանջված մեղքերի հատուցումն է, որ այսօր ստանում ենք։ Մենք չգիտենք, ուրմնդ առանց Աստուծո ոչինչ չի կատարվում։ Բաներ կան, որ կատարվում են իր արտոնությամբ, բաները կան, որ կատարվում են իր կամքով։ Օրինակ, երբ որ մարդը չար բան է անում, դա Աստուծո կամքով չի, բայց եթե Աստված արտոնում է, որովհետեւ ազատ կամք է տվել մեզ, ապա ուրեմն նա արտոնում է, եւ մենք էլ պետք է մեր ազատության մեջ տեսնենք, թե ինչ դասեր են քաղում այն ամենից, որ կատարվում է մեր կյանքում։ Դժբախտ բարի փոխարեն, ինչպես ասացի, կարող եք օգտագործել ապերջանիկ, հա, այսինքն երջանկություն չեղավ այդ բանին այդ մարդու վրա։ Բարեբախտաբար բառը, որ մենք շատ ենք օգտագործում, բարեբախտաբար այսպես եղավ, այսինքն ինչ բախտը բերեց այսպես եղավ, այսինքն ինչ Աստված իրա ճակատին գրել էր իրա բախտը տենց էր տվել, դրա համար իրա հետը տենց եղավ, այն մյուսին այդպես չեղավ, որովհետև նրան չի գրել այդպիսի բան, չկա այսպիսի բան, սիրելի բարեկամներ։ Բարեբախտաբար բարի փոխարեն կարող եք օգտագործել ի ուրախություն, որովհետև դուք եւ մենք ասում ենք բարեբախտաբար, եթե մենք ի նկատում ենք հիշում մի մարդու հետ մի ուրախ բան եղավ կամ մի ուրախ դեպք եղավ, չէ՞, այդ ժամանակ դուք կարող եք ասել ի ուրախություն, այսինչ բանը պատահեց այս մարդուն, մենք շատ ուրախ ենք, որ այս բանը պատահեց այս մարդուն, կամ ի օրհնություն եղավ այս մարդու կյանքում, որովհետև նրա ընտանիքը ուրախություն ունեցավ, կամ այսինչ բանը պատահեց։
Ուրեմն բարեբախտաբարի փոխարեն օգտագործեք ի ուրախություն։ Դժբախտաբարի փոխարեն օգտագործեք ցավոք սրտի կամ ցավալիորեն, դժբախտաբարի փոխարեն օգտագործեք ապերջանի։ Հիմա տեսակ, որ մեր ընկերը նամակում գրել էր, որ ինքն օգտագործում է ճակատագրական սխալ արտահայտությունը, որովհետև երբեք, այո, երբեմն մարդիկ իսկապես այդպիսի, այսպես ասենք, հա, ես ճակերտների մեջ եմ ասում, ճակատագրական սխալ են գործում։ Այսինքն սխալ, որ որոշիչ է դառնում իրենց կյանքի համար։ Սիրելի բարեկամներ, ճիշտ չէ ճակատագրական սխալ ասել։ Դրանով մենք մեղադրում ենք Աստծուն։ Ինչու՞։ Որովհետև երբ որ ասում ես, նա ճակատագրական սխալ գործեց, այսինքն դուք ուզում եք ասել, որ նրա կյանքում, ես նույնիսկ այստեղ կարծեմ գրել եմ, թե ինչպես կարելի է ասել այս բառի համար, նայեմ, օրինակ մահաբեր, կորստաբեր սխալ գործեց, հա, դուք դա ի նկատի ունեք, բայց երբ որ դուք ասում եք ճակատագրական սխալ, դուք դրանով մեղադրում եք Աստծուն, այսինքն Աստված իր ճակատին գրել էր, որ այդ սխալը պիտի գործվի, եւ նա գործեց այդ ճակատագրական սխալը, հասկանու՞մ եք, չի կարելի այսպես ասել, չէ՞։ Եթե մարդ այդպեսի սխալ է գործել, դուք դրա փոխարեն կարող եք ասել, նա օրհասական սխալ գործեց, այսինքն նրա օրը հասավ, նրա վերջը հասավ, օրհասական սխալ գործեց, մահաբեր սխալ գործեց, կորստաբեր սխալ գործեց, հասկանում եք, երբ որ մենք այսպես ենք ասում, մենք ավելի ճիշտ ենք ասում։ Հիմա տեսեք, եւ նաեւ խոսեմ երկրպագու բառի մասին, որ երբ որ դուք ֆուտբոլի խաղ եք նայում կամ սպորտի խաղ եք նայում կամ ինչ որ կինո եք նայում կամ չգիտեմ համերգ եք նայում, հաղորդավարները մեղք գործելով, ձեզ են մեղքի մեջ գցելով, ասում են, սիրելի երկրպագուններ, մեր Հայաստանի հավաքականի երկրպագուններ, չէ, ես Հայաստանի հավաքականը շատ սիրում եմ, ես ինքս ֆուտբոլ սիրում եմ, բայց ես Հայաստանի հավաքականին չեմ երկրպագում, ես երկիրը նրա առաջ չեմ համբուրում, երբ որ ես տեսնում Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստներին, ես չեմ կռանում նրանց առջև երկիրը պագում, հասկանում եք ինչի մասն եմ ասում, դա միայն Աստուծո առաջ է կատարվում։ Բայց ի՞նչ կարելի ասել երկրպագու բառերին։ Ռուսերն օրնակ ունեն բալեշիկ բառ, այսինքն իմ սիրտը ցավում է հավաքականի համար, այ ես մտածում եմ հավաքականի համար։ Կարող եք ասել սատարող, ես Հայաստանի հավաքականի սատարող եմ, այսինքն նեցուկ կանու, ես Հայաստանի հավաքականի հավանող եմ, հավանում եմ իմ հավաքականը, որտեղ իմաստն է ներկայացնում, իմ պետությունն է ներկայացնում, ես սիրում եմ հավաքականը, ես Հայաստանի հավաքականի սիրող եմ։ Հիմա դուք նաև տեսնում եք, ես եմ տեսնում, որ այս բառերը մի տեսակ խորթ են հնչում, ամբողջական կարծես թե չլինեն, չէ՞, որտեղ եթե մեկին ասես ես Հայաստանի հավաքականի սիրողն եմ, երևի գծի ծավալ մեր վրա, որտեղ կասան ես ինչ ես անում, ասա երկրպագու, չէ, ես երկրպագու չեմ։ Գիտեք ինչու ենք հասել այսպիսի վիճակի, որովհետև մեր ազգի մտածողությունը այնքան է հեռացել աստվածային ճիշտ մտածողությունից, որ մենք սկսել ենք դրիվ ուրիշ բառեր օգտագործել, բայց մենք պետք է հրաժարվենք այդ սխալներից, որպեսզի դառնանք ճիշտ ճանապարհի մեջ փոքր քայլեր կատարվելով։ Հետևաբար դուք էլ հրաժարվեք այս բաներից, որպեսզի մենք հրաժարվենք, ճիշտ ձևով սկսենք մտածել, աստվածանման սկսենք մտածել, եւ այն ժամանակ մեր բնավորությունն է եւ մեր նկարագիրը նույնպես կդառնա աստվածանման, չէ՞ որ մենք պետք է քրիստոսանման մտածենք, իրպես մտածենք, որ մեր գործերն է դառնան քրիստոսանման, որ մենք փոխվենք, բայց եթե մենք չարդ բաներով ենք մտածում, առանց մտածելու, հա, սովորական մարդը, ով որ Աստծո հետևից չի գնում, ինքը չի մտածում, հա, ասում եմ ինչու ես այսպես ասում, ասում եմ, վայ չի մտածել դրա մասին, հա, բայց եթե դու իսկապես արթուն Քրիստոսի հետևին գնացող մարդ, Քրիստոսի հետևից գնացող մարդ ես, դու կմտածես, ամենադժվար բանն է կարծես թե չէ մտածելը, միտք ածել, դու երևի տեսել եք, թե հավերը ինչ դժվարությամբ են ձու ածում, միտք ածելն էլ ջանք է պահանջում, մտածողություն է պահանջում, հա, ներքին ջանք է պահանջում։ Ուրեմն սիրելի բարեկամներ, ես այս զայնագրության կոմենտների բաժնում, նկարագրի բաժնում կգրեմ այս բառերի հայերեն տեսակ տարբերակները։ Հիշեք, դժբախտաբար բառի փոխարեն կարող եք օգտագործել ցավոք սրտի կամ ցավալիորեն, դժբախտ բառի փոխարեն կարող եք օգտագործել ապերջանիկ, բարեբախտաբար բառի փոխարեն կարող եք օգտագործել ի ուրախություն, ճակատագրական սխալ ասելու փոխարեն կարող եք ասել օրհասական սխալ, մահաբեր սխալ, կորստաբեր սխալ, եւ երկրպագու բառի փոխարեն ասեք սատարող, հավակնող, հավանող եւ սիրող։ Դե լավ բարեկամներ ջան, եկեք այսօր մտածենք այս բաների մասին, ամեն անգամ կխոսենք այսպիսի մի նյութի մասին, որպեսզի մենք ամեն օր հրաժարվենք մեր կյանքում տեղի ունեցող չար բաների մասին։ Եթե դուք կիրակի օր առավոտյան պատարագի գնաք, կամ եթե դուք մեկում մեջ եկեղեցի եք գնացել եւ պատարակի սկզբից մասնակցել եք, կամ էլ ասենք թե մկրտության եք մասնակցել, կամ բան, դուք կտեսնեք, որ բոլոր առարողությունների ամենասկզբում սկսվում է օրը հրաժարինք փոքրիկ աղոթով, որ ասում է հրաժարվում ենք սատանայից
եւ նրա խափեություններից եւ նրա պատրանքներից։ Մենք էլ էսպես պետք է հրաժարվենք մեր կյանքում տեղի ունեցող չար բաներից, չար խոսքերից, որպեսզի մենք ավելի բարիանանք, որպեսզի մենք ավելի շնորհ կստանանք Աստծոց, որովհետեւ երբ որ մեր երկնավոր հայրը տեսնում է, որ մենք ջանք ենք թափում, հա ինքը տեսնում է, այս երեխան չգիտեր, որ չի կարելի ասել բարեբախտաբար, ճակատագրական կամ դժբախտաբար, հիմա ինքը սովորում է ջանք հաթափում, ձեզանից ով չի հասնի իր երեխային օգնելու, այնպես չէ։ Նույնպես էլ մեր երկնավոր հայրը անմիջապես կհասնի, կօգնի, կքաջալերի, կշոյի մեր գլուխը, որ ջանք ենք թափում ճիշտ բաներով ապրել, հրաժարվել չար բաներից եւ դեպի լույսը դառնալ, աստվածգիտության լույսը, որպեսզի մենք էլ սկսենք մտածել Աստուծո պես, Քրիստոսի պես եւ այդպիսի նկարագիր ունենանք մեր կյանքում։ Եվ հավատացեք, ձեր կյանքի մեջ ահավոր փոփոխություններ կլինի, ձեր մտածողության մեջ կլուսավորվի եւ մեծ փոփոխություններ կլինի, մեր երկիրը կլուսավորվի, Աստված մեզ լավ առաջնորդներ կուղարկի, Աստված կօգնի, կպաշտպանի եւ կամրացնի մեր երկիրը, եւ մենք բոլորս կապրենք Աստուծո շնորհի մեջ։ Աստված օգնական ու պահապան սիրելի բարեկամներ, եթե այս զայնագրությունը ձեզ օգտակար եղավ, խնդրում եմ դուք էլ պատմեք ձեր տներում այս բաների մասին, խոսեք ձեր գործընկերներին, կիսեք ձեր սոցիալական ցանցերի էջերին, որպեսզի մեր ժողովուրդն իմանա, թե ինչ բարերով փոխարինի դժբախտաբար, երկրպագու կամ ճակատագրական կամ բարեբախտաբար կամ բախտը բերել արտահայտությունների փոխարեն։ Աստված օգնական ու պահապան, բարի օր բոլորին, փառքոր եւ օրվո եւ հոգուն սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Այդ մեր օրենքից է սուրբ գեղեցիկ արժանապատվությունը։